Տավուշցիների միջազգային հայրենակցական միավորումը, լինելով Ադրբեջանի հետ ամենաերկար սահման ունեցող մարզի խնդիրներով զբաղվող ամենախոշոր կազմակերպությունը, մշտապես ուշադրության կենտրոնում է պահում սահմանային խնդիրները։ Միավորման նախագահ Սերգեյ Բարսեղյանի գլխավորությամբ հաճախակի այցեր են կազմակերպում սահմանային դիրքեր և սահմանապահ գյուղեր։ Վերջին օրերին հայ-ադրբեջանական սահմանագոտու Տավուշի հատվածում ակտիվացած հրադադարի խախտման դեպքերը խիստ անհանգստացնում են միավորման ղեկավարներին, որոնք Ադրբեջանի ղեկավարներին կոչ են անում զերծ մնալ նման սադրանքներից։ Պատերազմի հավանական սկսվելու պարագայում միավորման ղեկավարները վճռական են համախմբել ողջ աշխարհի Տավուշցիների հնարավորությունները և հիմնադրել տարիներ առաջ պլանավորված Տավուշի սահմանապահ բրիգադ անվանումով կամավորական բրիգադ։ Բրիգադի անդամները վճռական կլինեն Տավուշին միացնել նախկին հայկական Ղազախի շրջանը, վերջնականորեն լուծելով Ադրբեջանի հետ ունեցած խնդիրները Տավուշի մասով։ Միաժամանակ ցավակցում ենք Ադրբեջանի սադրանքների արդյունքում զոհված զինծառայողների ընտանիքներին, իսկ սահմանապահներին կոչ ենք անում լինել զգոն։